Ծանր է իրոք ռոռոկման համակարգի բնակավարը, երկու օր առաջ եղել ենք Չիրակում, Արթիկի տարածաշրջանում ուղակի ջրի համար պայքարա գնում, ձեզ կրտոկներ կան, այսքան ջոյի աշխատողները միգուցե և անձնական հողերի հետ կապված ունեն, ինչևիցե գյուղացիներ կան, ուղակի հողը ճակճկած էր, Փարկասու 3-4 անձրև եկավ Շիրակում, մի քիչ մեղվացրեց վիճակը, ինչևիցե այստեղ մենք ունենք ընդհանրապես ամեն տարի ունենք ռոռոկման ջրի problem, ուրեմն problem, որով մեկ գյուղացու, մեկ ֆերմերի հողը ռոռոկվում է, մյուսինը վատա ռոռոկվում, այստեղից ելնելով երկատվության անկում եւ այլն եւ այլն։ Հանրապետության նախագահան հստակ, ուրեմն անվտանգության խորհրդի նիստում խոսեց եւ ռոռոկման համակարգի բարեփոխումների մասին։ Ասել ենք, ասենք, այ հիմա այսօր առաջարկում ենք այն համայնքները, տեսեք, մենք երբեք ջոյերին դեմ չենք եղել եւ չենք ասում դրանք փակեք, այնտեղ մարդիկ են աշխատում, Աստված առասի, դարեկ են փակում իրենց գործները։ Այ առաջարկում ենք հանրապետության կառավարությանը, ջրերի կոմիտեին, այն գյուղացիները, ուրեմն գյուղապետերը, կոոպերատիվների նախագաները, ուրեմն խոշոր ֆերմերները, որոնք ցանկություն ունեն ջրարի հետ պայմանագիր կապել, ինչի են մերժվում։ Մենք առաջարկում ենք այն մարդիկ, ովքեր կուզենան ջրարի հետ պայմանագիր կապեն, ուրեմն շրջանցելով ջոյի ծառայությունները, ուրեմն կարող են գնալ եւ ուրեմն իրենք պայմանագրեր կապել։ Երկրորդ սխալը, որ ջոյերի հազդվելա ներտեսային ցածը, հաշվի համայնքի սեփականությունը, այդ սխալը ուղղել համայնքի սեփականությունը վերադարձել համայնքին։ Ներտատեսային ցանցը դա համայնքի սեփականությունն է եւ չպետք է հաշվեք չշրից, հաշվեք սա սխալը եղել, այդ սխալը պետք է ուղղել։ Այսինքն մենք ինչ ենք առաջարկում, մցնել են Չուկայում ջրի ուրեմն մրցունակություն։ 4.5 դրամով Ջոն Ձերքա բերում ջրարից վաճառամա գյուղացու 11 դրամով, չէ՞։ Իսկ այսօր մենք շատկաս տվյալներով Շիրակի ավազանում ուրեմն վաճառվում է 11 ոռոգումը 17000 դրամ։ Այդ ով է տեսել, որ կարտոֆիլի 1 հեկտարին 1500 խորանարդ մետր ուրեմն ջուր տալ, որը 700-ից 800-ը, այսինքն գյուղացի վրա կրկնակի ավել են հաշվում։ 1 հեկտար, ասեմ, Շիրակի տարածաշրջանում 3-4 տվյալներով 1 ոռոգումը 17000 դրամ։ Իրական պետք է լիներ ուրեմն 8-ից 10, այսինքն կրկնակի ուրեմն այստեղ թալան է գնում գյուղացը։ Եվ վարչապետի վերահսկողությունը շատ տեղին բացահայտեց, ասեմ ձեզ, այդ խախտումները այսօր էլ բացահայտվում է։ Անպատժելիությունը բերելու ուրեմն ամեն ինչի թալանի, խախտման, կոռուպցիայի եւ այլն։ Սրա վերջը պետք է տանք, ո՞նց տանք։ Դատական ճանապարհը, ուրեմն մարդկանց ուրեմն պատժելու, չէ՞ որ կա ուրեմն ալտերնատիվ ճանապարհը։ Խնդրեմ, եթե մի համայնք ցանկանում է 4.5 դրամով ինքը ձեռք բերի, ինչի՞ ջեր առաջի վաճառում դրան։ Ասեմ, մցնեք ալտերնատիվ ճանապարհ, որը որ գյուղացին կընտրի ջոյի ծառայությունները, չէ՞, սպասարկում ընդունել, կամ իրենք են իրենց ներտեսային ցանցը կբակեն եւ կբարելավեն։ Այստեղ իկարժեքը դառնա 7 դրամ թե 8 դրամ, թող գյուղացի որոշի։ Սա մի առաջարկություն։ Երկրորդ առաջարկությունները կախված հակակարկտային ծառայության հետ։ Բոլորս էլ գիտենք, որ բոլոր ծառայությունները ազգաբնակության հետ, ֆերմերների հետ կնքում են պայմանագրեր, եւ որից հետո ուրեմն գյուղացուն ծառայությունն է մատուցում էլեկտրոէներգիայի հետ կապված, ռոռոկման համակարգի հետ կապված, խմելու ջրի հետ կապված։ Արդյոք հակակարկտային ծառայությունը դա ծառայություն է ազգաբնակության։ Ես քտում եմ, որ այո։ Բայց 5-7 տարվա գործունեության մի քիչ գյուղացի հետ պայմանագիր չունեն։ Ուրեմն առաջարկում են կառավարությանը, երկրորդ առաջարկը, հակակարկտային ծառայությունը անցկացնել տնտեսվարկային համակարգի ինքնաֆինանսավորման։ Կունենան պայմանագրեր, գյուղացիները կկնքեն իրենց այդ պայմանագրերը, ուրեմն թող աշխատեն։ Եթե գյուղացիները դրանց չեն ցանկանան կնքել պայմանագրեր, ուրեմն դա իրենց պրոբլեմն է։ Չէ՞ որ կառավարությունը վերջին 10 տարում հսկայական գումարներ է դրել ծառայության մեջ։ Լավ, ում համար են աշխատում։ Եթե գյուղացու համար են աշխատում, ծառայություն մատուցում, թող գնան գյուղացու մոտ։
Եթե պետք է ինչ-որ թոշակի հիմունքով, ոնց որ թոշակառուներն են գումար ստանում պետությունից, այդ հիմունքով աշխատեն, աշխատավար ստանան, այդպիսի ծառայություն մեզ պետք չէ։ Հելոք եմ ասում, թող գնան գյուղացու ֆերմերների հետ պայմանագրեր կնքել, եւ Աստված որքան կարող են ենքամել աշխատել, 100 տարի, 200 տարի։ Ինչ վերաբերում է ուրեմն անվտանգության խորհրդի հանրապետության նախագահի կողմից շեշտված ուրեմն ցանցային համակարգին, այո, հանրապետության նախագահն այս դեպքում ճիշտ էր, որ 100%-ի պաշտպանությունը դա ցանցային համակարգն է, որը որ գյուղացուն կապահովի կարկուտներից, ուրեմն եւ մի փոքր էլ սրտահարությունից, որտեղ ցանցային համակարգը 2-ից 3 աշյան ապահովում է սրտահարության պրոբլեմը, այսինքն ցանցի տակ 2-3 աշյանի տարբերությունն է տալիս, եւ բույսը շանս ունի չսրտահարվելու, եթե ուրեմն սրտահարության եղանակ։ Սա էլ մյուսը առաջարկություն։ Այո, այսօր կառավարությունը պետք է գնա նոր այն ինչ որ ազգային անվտանգության խորհրդում քննարկվեց այդ ճանապարհով։ Հիմա տեսեք, խորհրդում երկու հարց է քննարկվել, հստակ հանձնարարականներ է տրվել, արդյոք կկատարվի։ Եվ երրորդը, ուրեմն աշտանը կադրադառնանք, մենք կասկածում ենք, որ այդ հանձնարարականները կկատարվեն, որտեղ նույն մարդիկ, եթե կարողանային, վաղուց կանեին, էլի չէի սպասի հանձնարարականին, չէ՞ որ դա իրենց աշխատանքն է։ Ուրեմն կադրային միգուցե եւ բարեփոխումների հետ կապված հայտարարություն անենք, որ ամեն պատահական քաղաքական մարդ ինչ-որ կուսակցական տոմսա գրպանը դնում եւ սղոսկում է մեր համակարգը, այդ պրակտիկան մեր համակարգից պետք է վերացնենք։ Հատկապես պետական բարձրաշյան ծառայող փորձում է գնի սահմանում մտցնել շուկայական հարաբերությունների մեջ։ Այսօրվա վիճակը, որ մեր մոտ աշոտաշ ծիրան եղավ եւ ահագին ծիրան ուղակի որակով ծիրան փչացվեց, եւ ուրեմն այսօր առիթից օգտվելով գործարանները 50 դրամով են ընդունում կամ ուրեմն հələ դեռ ձևերել են թափով։ Հա։ Ուրեմն առիթը նաեր, որ պետական այրերից երկուսը բացի բաց հայտարարեցին 500-ից 600 դրամ։ Գյուղացին լսելով, հավատալով այդ պետական բարձր դիր գրավող այրերին, ծիրանը ուրեմն կանգնեցրեց վաճառքը, փորձեց ավելի բարձր վաճառել, որտեղ հայտարարեց 500-ից 600 դրամ։ Արդյունքում խախտվեց շուկայական հարաբերությունները։ Սա միտումնավոր արվեց, թե ոչ, դեռ հարկավոր է պարզել։ Իմ խորին համոզմամբ ուղղակի արջի ծառայություն էին մատուցում, ոչ մի միտումնավոր բան էլ չկար։ Տգետը միշտ էլ տգետ ամնում, որը իրավունք չունեին հայտար, չգիտեմ, ես արձակուրդից եմ գալիս, իմիջիալը ստեղ չէ վեր։ Չէ, 500-ից 600 ես եմ լսել Ազատություն ռադիոկանալը, թեկուզ 400-ից 500, ո՞ ինչ իրավունք ունեին հայտարարեին, ո՞ն ջրաղացին էին ջուր լսնում։ Ոնց կարելի է բարելավել մեր ուրեմն գյուղը թերքի, ինչեւ ինչպես արտահանում, այնպես էլ գրումները գործարանում։ Տեսեք, մենք շատ լավ է, որ վերջապես ունենք մի սպայկա ընկերություն, որը զբաղվում է դրանով, բայց արդյոք այսօր սպայկա մոնոպոլ դիր չի գրավում, իհարկե գրավում։ Այսօր մենք կոչ ենք անում իշխանություններին այն կազմակերպությունները, որոնք կփորձեն հաջորդ տարի արտահանումներով զբաղվել, ֆինանսավորել հենց այդ կազմակերպությունը խթանել, այսինքն ոչ թե ունենանք 1 սպայկ, այլ 3-4 սպայկա։ Ինչի ապավեն ընկերությունը, որը որ մեծ արտահանումները, ներկրումները անում Հայաստան, սրանով չի զբաղվում։ Միգուցե ապավելի խթանենք, ինքն էլ անի դա։ Չէ՞ որ դրանք բրցունակ ընկերություններ են շատ վաղուց։ Միգուցե երրորդը ստեղծենք։ Թե չէ ավ սպայկան գալիս ասում է, սա 200 կտամ, ավել չեմ տա։ Այսինքն բրցունակություն չկա։ Ազատ շուկայական հարաբերությունները չեն ուրեմն յուրացնում մոնոպոլ կազմակերպությունների, միանգամից ստեղծվում է հակառակ ռեակցիան է տալիս, եւ կամ լինում է շեշտակի գների բարձրացում կամ իջեց։ Տեսեք, մի խեղ կատակ ջին հայտարարելիս, ուրեմն գյուղացի պայից հետո դառա 4000 դրամից իջավ 2000 դրամ արկղը, մի խեղ կատակի պատճառով։ Մեկ կամ մի քանի